I don't have a specific. Կոնկրետ հայտարարություն դրա վերաբերյալ այսօր չունեմ ներկայացնելու, բայց կարծում եմ, որ խոսնակ Փելոսին շատ հստակ անդրադարձ արել է, ակնհայտ է, որ բալանսը փոխվում է տարածաշրջանում, աշվի առնելով Ռուսաստանի հետ կապված իրադարձությունները, միգուցե որոշ ուժեր այլևս այդքան արմատական չեն, ինչպես եղել են, եւ վստահաբար կլինեն փոփոխություններ, եւ այս պահին քննարկումներ տեղի ունենում եւ մեր ընկերների միջև եւ նրանց հետ միասին, մասնավորապես այն մասով, թե ինչ հարաբերություններ կզարգանան ներառյալ անվտանգային տիրույթում, կարող եմ ասել, որ այս քննարկումները բավականին ինտենսիվ են այս պահին ընթանում են։